վրա հաստատեցինք երկու տեկ պատրաստակամությունն այդ հարցում։ Հատուկ անդրադարձ կատարվեց երկու տնտեսական համագործակցության խորացման եւ առևտրաշրջանառության ծավալների ավելացման հնարավորությունների։ Արձանագրեցինք, որ զբոսաշրջության եւ տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում առկա է համագործակցության մեծ ներուժ եւ պատրաստակամություն հայտնեցինք ամեն կերպ աջակցելու դրա իրացման։ Այդ համատեքստում անդրադարձանք նաեւ արդյունաբերության, առողջապահության, վերականգնող էներգիայի ոլորտներում փոքր գործակցության հեռանկարներին։ Ուրախ եմ արձանագրել, որ Չերնոգորիայի նախագահի պատվիրակության կազմում ընդգրկված է նաև Պոդգորիցայի քաղաքապետը։ Երևանն ու Պոդգորիցան դեռ 1978 թվականին ստորագրել են համագործակցության մասին համաձայնագիր։ Եվ մենք նախագահ Ջուկանովիչի հետ պայմանավորվածություն ձեռք բերեցինք աջակցել երկու մայրաքաղաքների իշխանություններին համագործակցությանը նորթապ հաղորդելու հարցում։ Իմ գործընկերոջը քննարկեցինք տարածաշրջանում կայուն խաղաղության հաստատելու ուղղված Հայաստանի ջանքերը։ Ուրախությամբ եմ արձանագրում երկու միջազգային և տարածաշրջանային հարցերի շուրջ մեր տեսակետների ընդհանրությունը։ Հատուկ ընդգծվեց հայ ռազմագերիների անհապաղ հայրենադարձության անհրաժեշտությունը և այլ հրատապ մարդասիրական հարցերի շուտապույտ լուծումը, այդ թվում Արցախում և Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հայկական մշակութային կոթողների պահպանման անհրաժեշտությունը։ Ավարտելով խոսքս, հարգարժան պարոն նախագահ, կրկին շնորհակալ եմ անկյաց քննարկումների համար և սիրով խոսքը տրամադրում եմ ձեզ։